Վազգենի գրառումը, որ մարդիկ կային, որոնք գրում էին, դնում էին, մենք չենք խառնվել որևէ կերպ, էլի, չնայած Վազգենը մեռավ ասելով այդ բանը հայգնանքաբան։ Ասում էին, ես անձամբ տեսել եմ այդ գրառումը։ Instagram-ում է արել, հետո ջնջել է։ Մեկն ասում էր մի ժամ է թող, մեկն ասում էր չէ 5 րոպե հետո ջնջել է, հասկացել է, որ էսի պրոբլեմ է։ Հանրությունը սենց է, հանրությունը միշտ մանիպուլացվում է, հանրությունը միշտ գնում է այս կամ այն ուղղությամբ, եւ այս սրիկայի արածը եկեղեցու հանդեպ կոնկրետ այդ բնույթն է կրում։ Օրինակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ՊՎՑ պետ է նշանակել Արգիշտի Քյարամյանին, տրամաբանական է, չէ՞, ցանկացած երկիր իր հատուկ ծառայությանը խնդրում է, ասում է՝ մի հատ սպրավկա բերեք։ Հատուկ ծառայությունը բերում է սպրավկա։ Այդ սպրավկայի մեջ գրած ա լինում լիքը բաներ, չէ՞։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ոչ մի բան չի իմացել այդ տղու մասին։ Իմացել է, չէ՞։ Թքած է, չէ՞, ունեցել։ Այսքան տարի թքած է ունեցել։ Ու հիմա ինքը իբր կեղծ բարեպաշտի բանը հագել է ու փորձում է կուսակրոնության խախտման այդ դեմն առնել։